Գներն աճում են, եկամուտները ոչ միշտ։ Գնաճը տնտեսության ամենազգալի, բայց երբեմն անտեսանելի ճնշումներից մեկն է։ Ամեն գնում ուղեկցվում է հաշվարկով, ընտրությունը սահմանափակումով։ Գնաճն ազդում է բոլորի վրա, անկախ եկամտի մակարդակից, բնակության վայրից եւ սոցիալական կարգավիճակից։ Այն առաջանում է, երբ պետության մեջ փողի զանգվածի եւ ապրանքային ծավալի միջև կա խզում։ Շատ ժամանակ իրարամերժ նույնիսկ պատկերացնող բոլոր տեսաբանները, տնտեսագետները հստակ միակամ են այն հարցի շուրջը, որ գնաճը դա պետությունը քայքայող գործընթաց է եւ ամեն ինչ պետք է անել, իհարկե խելամտի ողջամտության սահմաններում գնաճը զսպելու, կարգավորելու եւ նրա ազդեցությունը տնտեսության վրա բավականին թուլացնելու համար։ Գնաճը հարված է հասցնում տնային տնտեսություններին։ Յուրաքանչյուր ընտանիք այն զգում է իր բյուջեի վրա, այն խնայողությունները սպառելու միտում ունի։ Հարվածը գալիս է հիմնականում պարենային ապրանքների դաշտում։ Պարենային ապրանքներն այն ապրանքներն են, որոնք որ քաղաքացին պարզապես կենսագործունեության համար իր պետք է անպայման օգտագործի իր օրգանական ֆիզիկական գոյությունը պահպանելու նպատակով։ Մեր հնարավոր հաղթանակը բանակի սպառազինության բարձր մակարդակն է։ Մասնագետի բնորոշմամբ 35 տարի շարունակ Հայաստանը իր հնարավորություններով զիջել է Ադրբեջանին։ Դա կոտրելու համար մեզ պետք է տնտեսական աճ 10-ից 12%։ 10-ից 12% աճ ստանալու համար, նա ունենալու համար, կառավարելու նրա նախադրյալները ստեղծելու համար պետք է բոլոր լիազորված մարմինները աշխատեն։ Այդ թվում նաև կենտրոնական բանկը եւ կենտրոնական բանկի կրավորական կեցվածքը բազմաթիվ տնտեսական հարցերի շուրջը կարծում եմ ընդունելի չէ։ Մասնագետի բնորոշմամբ պետությունը հնարավորություն ունի զսպման միջոցառումներ իրականացնել։ Կան զսպման երկու ճանապարհներ՝ պետական մասնակցություն, այդ թվում կենտրոնական բանկի կողմից, եւ տնային տնտեսությունների ադապտացում։ Պետությունը գոնե պետք է փորձի հնարավորին չափ գների իջեցում ապահովել, գների մակարդակի չթողնի, որ ցնակ ինքնակառավարում են, որովհետև Հայաստանի Հանրապետություն դասական իմաստով գների աճը կարելի ասել նույնիսկ անբացատրելի է։ Դա ընդհանրապես որոշակի նաև արևելյան վաճառականության, արևելյան շահույթ գործելու, մաքսիմալ շահույթ գործելու որոշակի պատմական կարծրատիպեր է ստեղծում։ Պետությունը այստեղ մեծ անելիքներ ունի։ Տնտեսվարողները հրաժարվեցին խոսել այս թեմայի շուրջ։ Գնաճն իր ամենավնասակար հետևանքները թողնում է սովորական քաղաքացիների վրա։ Հանգացումներ նկատել եք վերջին շրջանում, թե ոչ։ Իհարկե նկատել եմ։ Հանգացումը շատ է։ Իվրդում ամեն նայմինավանյան թանգացում է տեղի ունենում։ Դաժե եթե ինչ-որ մի բան չի թանգանում, քիչ է թանգանում, քանակն է քչանում։ Տարբեր ապրանքներ գնաճ կա, ոչ չկա, կա։ Չեմ թաքցնի, էլի կա գնաճ։ Во-первых, կատնամթերքն է շատ թանկացել։ Ինչ որ մեկը կա, որ գնաճ չի նկատել, ընդհանրապես բոլոր հարցերում, թե պարզապես հացից սկսած, ավարտած ամենապրիմիտիվ կենցաղային իրերով։ Ամենուր է գնաճ։ Նալոգներն ա շատացել, ծախսերն ա կրկնապատկվում, տուգանքներն ա ինչ որ անտեղի գալիս, գույքահարկն ա թանկացել, աղբի գումարն ա թանկացել, ամեն ինչը ավելի թանկ, տրանսպորտն է թանկացել։ Գները շարունակ բարձրանում են, սակայն բնակչության եկամուտները նույն տեմպերով չեն աճում։ Սա հատկապես զգալի է ամենօրյա սպառման ապրանքների դեպքում։ Գնաճը զսպելու հարցը այլևս միայն տնտեսագիտական խնդիր չէ, այն քաղաքական որոշում է կամք պահանջող ու գործողության սպասող, որը պահանջում է բոլոր լիազորությունների ջանքերի համադրում։ Աննա Հարությունյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։